Բարի ու սիրելի սիրելի քույրեր ու եղբայրներ, ես հիմա գտնվում եմ Կապանի Սուրբ Մեսրոպ Մարտոց եկեղեցում, իսկ վաղն առավոտյան Վահանա Վանքում ժամը 11-ին կսկսվի ուխտի պատարակը և կսկսվի ուխտի երթը, որը կշարժվի դեպի Սուրբ Մեսրոպ Մարտոց այս եկեղեցին Կապան քաղաքի կենտրոնում, ուխտավորությամբ, ապաշխարության խորհրդով և վաղոթելով մեր անձերի փրկության և մեր հայրենիքի փրկության համար։ Facebook-յան սարկավագագիր AG Տերհուսի Քահանան, հաշվի առնելով մեր այս օրհասական և ծանր օրերը մեր հայրենիքի համար, ծոմապահության և աղոթքի է հրավիրել մեզ այս շաբաթ, քանի որ այս երկու շաբթի օրվանից սկսվում է Վարագախաչի պահոց օրերը, որոնք հնգորյա պահոց օրեր են, գալիք Վարագախաչի տոնի կապակցությամբ։ Այնտեղ գրված են բոլոր կանոնները այս պահքի և մեծ ընտրանիկա, թե ինչպես դուք կարող եք պահքը կամ ծոմապահությունը պահել։ Խնդրում եմ, նայեք սարկավագագիրք Facebook-յան էջին, ինչպես նաև Սրբազան Հայաստան նախաձեռնությունը նույնպես տեղադրել է այդ կանոնները իր էջում և առաջարկում է միանալ Տեր Հուսիսի առաջարկած ծոմապահությունը, որոնք շատ կարևոր են այս օրերին, որպեսզի մենք էլ ամեն մեկս ետ պահենք մեզ մեղքերից, աղոթքով և ծոմապահությամբ, խնդրենք Տիրոջը ողորմություն, ներողություն մեր մեղքերի համար և ողորմություն մեր անձերի և մեր հայրենիքի ու հատկապես Արցախում բնակվող մեր քույրերի ու եղբայրների համար։ Խնդրում եմ, դուք էլ միացեք, շատ աղոթեք, հրաժարվեք ամեն տեսակի մեղքից, դադարեք այս Facebook-յան իրար ծնունդ շնորհավորել, իրար քեֆ անել, այս ֆոտոսեսիաները, բան ժողովուրդ ջան, ամոթա, մեր ազգը հիմա ահռելի կատաստրոֆայի միջով է հասնում, մենք պետք է կարեկցենք իրար։ Երբ որ մեր երկնավոր հայրը տեսնի, որ մենք կարեկցում ենք իրար, սիրում ենք մեր քույրերին ու եղբայրներին, այն ժամանակ էլ որոշ բաներ կփոխվեն մեր կյանքում։ Աստված օգնական բոլորիս և խնդրում եմ, հետևեք Facebook-յան սարկավակագիրք էջին, այնտեղ տեսնելու Տեր Հուսիս Քահանայի հրավերը, ծոմապահության հրավերը, հայ եկեղեցու քահանայի խոսքը, ծոմապահության հրավեր, և կտեսնեք այն կանոնները, որով առաջարկված է այս ծոմապահությունը, այս Վարագախաչի օրերին ինչքան հնարավոր է պահել, օրեկան 6 ժամ կամ օրեկան 12 ժամ կամ գոնե պահքը պահեք և ձեզ հետ պահեք ամեն տեսակի ինչքան հնարավոր է զվարճանքից, հիմա զվարճանքի ժամանակը չի։